Ողջույն հայրենակիցներ, եթերում 30 րոպեն է, ես Արթուր Սահակյանն եմ եւ այսօր, ինչպես խոստացել էի, խոսելու ենք հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցին սպասվող միջոցառումների մասին եւ իմ զրուցակիցն այսօր Միացյալ Հայ երիտասարդներ կազմակերպության ղեկավար, իրավաբան Հարություն Հարությունյանն է, բարի երեկո, պարոն Հարությունյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ինչպես վերջին մի քանի օրում ես անընդհատ անոնս եմ տալիս, որտեղ շատ կարևորում եմ, որ այս անգամ մարդիկ մեր ազգը պարբերաբար ավանդաբար ամեն տարի ապրիլի 23-ին եւ 24-ին հատկապես մասնակցում են քայլերթին, բայց այս տարի թեև COVID-ի պայմաններում եւ այլն ամեն դեպքում շատ ավելի կարևոր է եւ ուզում դրա մասին այսօր խոսենք։ Նախ ինչ միջոցառումներ են սպասվում դրա մասին դուք պատմեք, հետո կանցնենք կարևորության եւ նշանակության խնդիրներին։ Շնորհակալ եմ նախ եւ առաջ հրավերի համար, պարոն Սահակյան, եւ ես հետեւելով ձեր տարբեր ծրագրերը, ես կարող եմ ասել բավականին մեծ աշխատանք եք տանում ու մեզ համար ինձ համար պատիվ է այստեղ գտնվելու։ Ինչպես մեր հայրենակիցները տեղյակ են, վերջին 20 տարիների ընթացքում Միացյալ Հայ երիտասարդներ կազմակերպությունը 2000 թվականից ի վեր կազմակերպել է մի քանի միջոցառումներ, որից ամենաավանդական եւ ամենամարդաշատ միջոցառումը եւ ամենակարևորը եւս եղել է Փոքրիկ Հայաստանում քայլարշավ ցույցը, որը իր քանակով, որակով Հայաստանից դուրս ամենամեծ միջոցառումն է եղել տարիներ շարունակ եւ դա կարողացել ենք հասնել այդ լեվելի, այդ մակարդակի, այդ արդյունքների ի շնորհիվ մեր համայնքի, քանի որ մեր համայնքը Լոս Անջելեսի համայնքի մասին է խոսքը եւ տարածքի տարբեր քաղաքներից բավականի հասուն, բավականի գիտակից համայնք ունենք եւ բավականի ակտիվ։ Եվ մեր ամբողջ ուժը եռանդը մենք նվիրել ենք, որպեսզի կարողանանք ապրիլի 24-ին առավոտյան ժամը 10-ին յուրաքանչյուր տարի մեր ժողովրդին հանենք Հոլիվուդի, Լոս Անջելեսի սրտում Հոլիվուդ քաղաքում, որը նպատակ եղել է ԶԼՄ-ների միջոցով կարողանալ մեր ձայնը լսելի դարձնել համաշխարհային։ Եվ դա այս տարի դա կատարվել է միջոցառումը 20 տարիներ շարունակ, բացառությամբ անցյալ տարի, քանի որ հասկանալի պատճառներով COVID-ն է եղել։ Եվ մեկ գիշեր առաջ յուրաքանչյուր տարի մենք վերջին կարծում եմ չեմ սխալվում մոտ 10-12 տարի մենք կազմակերպել ենք Գլենդել քաղաքում ավանդական մոմավառության ոգեկոչման երեկոն, նորից նվիրվում է հայոց ցեղասպանության նահատակներին եւ այս տարի մեր երկու միջոցառումները կարևոր, ասենք, իր բուն թեման կամ բուն մեսեջինգը լինելու է հայ գերիների ազատումը, մեր պահանջը, մենք ներկայացնելու ենք աշխարհին Ադրբեջանի այդ մարդկային իրավունքների ոտնահարումները, որը տեսել ենք, պաստառները այդ մեսեջինգով է լինելու այս տարի եւ անշուշտ հայոց ցեղասպանության խնդիրը, որը մենք տարիներ շարունակ առաջ ենք քաշել, բայց կարևոր է եւս նշել, որ Արցախի հիմնախնդիրը մենք յուրաքանչյուր տարի նշել ենք եւ մենք շատ անգամներ գոնե այս պատերազմից առաջ մեզի քննադատում էին, որ մենք ասում ենք Արցախի հիմնախնդիրը շարունակությունն է հայոց ցեղասպանության։ Եթե ճանաչվեր հայոց ցեղասպանությունը, այսօր նման խնդիրներ չէր լինի։ Ուրեմն մենք շարունակում ենք մնալ այդ կարծիքի եւ այս տարի եւս Արցախի անկախության եւ փոխհատուցումների պատերազմի հանցագործությունների մասին։ Այո, մենք դա բոլոր խնդիրները մենք կարողանալու ենք այս տարի այս միջոցառումների միջոցով գոնե ԶԼՄ-ներին հասցնենք։ Հասկանալի։ Փաստորեն ամսի 23-ին երեկոյան է միջոցառումը ժամը 6-ին եւ 24-ի առավոտյան ժամը 10-ին Little Armenia թաղամասում Հոլիվուդի ավանդական երթը։ Մոտարապես որքան մարդ է միջինը մասնակցում այդ միջոցառումներին։ Եթե խոսքը 100-ամյակին ես գիտեմ, որ շատ աննախադեպ է եղել։ Յուրաքանչյուր տարի մենք ունեցել ենք տասնյակ հազարավոր մասնակիցներ։ Եթե ասենք տարեստար, եթե գիտեք, եթե weekend-ներին է լինում, եթե շաբաթ-կիրակի օրերը եղել ավելի շատ մասնակցություն է ապահովել, եթե եղել է, ասենք, աշխատանքային օր մի քիչ ավելի քիչ, բայց տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներից մասնակցել են յուրաքանչյուր միջոցառմանը եւ այս տարի ես վստահ եմ
թեկուզ COVID-ը բավականի բան է փոխել եւ փոխելու եւ դա հասկանալի է եւ մենք մեր ակնկալիք մենք պատրաստվում ենք կազմակերպում ենք ինչպես յուրաքանչյուր տարի, բայց կան խոչընդոտներ, ասենք City-ն որոշ մեզանից խնդրել է որ որոշ փոփոխություններ մտցնել մեր կազմակերպչական աշխատանքներում այս տարի, բայց երթը տեղի ունենալու փոքրիկ Հայաստանում քայլարշավցույցը եւ 1 օր առաջ, 1 կամ 1 գիշեր առաջ երեկոյան ժամը 6-ին Գլենդելի քաղաքապետարանի Parcher Plaza-ում այդ տարածքում տեղի կունենա ավանդական առաջինը։ City-ն այսինքն սոցիալական հեռավորության եւ այլ այդպիսի խնդիրներ։ Սովորաբար նաեւ քաղաքի հենց քաղաքապետը մասնակցում է ելույթի ունենում այս տարի սպասվում է նման բան։ Յուրաքանչյուր տարի Էրիկ Գարսետին, եթե խոսքը գնում է Լոս Անջելեսի մասին, Էրիկ Գարսետին մեր կազմակերպության բավականի վաղեմի ընկերներից է, բարեկամներից է եղել եւ այս տարի եթե եւս պայմանները թույլ տան նկատի ունեմ COVID-ային այդ սահմանափակումները եթե խնդիր չառաջացնեն, ես վստահ եմ թե ինքը եւ թե քաղաքապետարանի խորհրդի տարբեր անդամներ Եթե խոսք գնում է Լոս Անջելեսի մասին, տարբեր Արանաջարյան չէ։ Փալ Գրիգորյանը եւ Գլենդելում անշուշտ Արան Աջարյանը, Վրեժ Աղաջանյանը եւ Արդիկ Հասախյանը եւ նման տարբեր քաղաքական գործիչներ, հայ եւ ոչ հայ քաղաքական գործիչներ, ասենք Թահանգայի ներկայացուցիչը Մոնիկա Ռոդրիգեզը յուրաքանչյուր տարի մեզ միանում է Փալ Քրեցը եւ տարբեր անձիկ, որոնք իրենց համարում են հայ համայնքի բարեկամը, իրենք միշտ ներկա են գտնում։ Ուզում եմ հիմա խոսենք այն մասին, թե ինչու է կարևոր հատկապես այս տարի, ճիշտ է, ինչպես ասացի, կորոնավիրուսի այդ իրավիճակը կա, շատերը ուղղակի զգուշանում են, դուրս չեն գալիս նման հասարակական միջոցառումների, բայց այն ինչ կատարվեց Հայաստանում եւ շարունակում է կատարվել, այդ ահռելի ցեղասպան պատերազմից հետո Հայաստանի չիշխանությունները, եթե համաձայն չեք, բայց դա իմ կարծիքն է, ես կարող եմ ներողություն խնդրել դրա համար, ուրեմն չիշխանությունները այսօր քարոզ են տանում թրքամետության ճանապարհները բացենք, ադրբեջանցիների հետ բիզնես անենք, թուրքերի հետ բիզնես անենք եւ բնական է, որ Թուրքիան այդ լինելով այդպիսի հզոր պետություն, հենց այնպես սիրուն աշկերի համար չի բացելու սահմանը, բիզնես չի անելու, այսինքն դա արվելու է ինչ-որ բանի դիմաց, չէ, եւ ինչ-որ բանը դա պահանջատիրությունից հրաժարումն է առաջին հերթին, եւ Հայաստանի իշխանությունները ամեն ինչ անում են, որպեսզի դա տեղի ունենա։ Հիմա նոր հասկանում ենք, որ 3 տարի առաջ ինչու ցեղասպանության ինստիտուտ Թանգարանի պատից հանեցին, ուրեմն դա պահանջում ենք եւ ներողություն հիշում ենք եւ պահանջում ենք, պահանջելը հանեցին, թողեցին հիշելը եւ նմանատիպ այլ քայլեր։ Ուզում եմ խոսեք, թե ինչու է կարևոր, որպեսզի այս անգամ արդեն նշեցի ինչ հանգամանքներ կան, բայց նաև դուք ձեր կոչը հնչեցնեք, թե ինչու է կարևոր, որպեսզի մեր հայրենակիցները, որ բացի COVID-ից նաև կա անտարբերություն, չէ, այդպես մի տեսակ հիասթափություն, հայկական միջոցառումներին, այսօր մասնակցում ենք գեյների ազատագրման հետ կապված ակցիային, շատ քիչ մարդիկ են եկել։ Ցավալի է, բայց պետք է արթնանալ։ Իմ կարծիքով բոլորիս պարզ եղավ այս պատերազմին եւ ես չեմ ուզում ասեմ ուրախ եմ, բայց այս պատերազմը եւս ազգային այդ զարթոնք ապահովեց մեր համայնքի գոնե Լոս Անջելեսում շատ ու շատերի մոտ եւ ես նկատի ունեմ եթե խոսում ենք մենք երիտասարդների մասին անտարբերությունը թեկուզ պատերազմից առաջ շատ ավելի շատ էր քան թե պատերազմի ժամանակ ի պատիվ մեր համայնքի մեր ժողովուրդը ոտքի կանգնեցին ցույցեր կազմակերպեցին գումարներ ապահովեցին եւ նորից որևէ ես չեմ համեմատություններ տանում ինչ կորուստները որը տեղի ունեցավ Հայաստանում եւ այն ընտանիքները որ իրենց զավակներին կորցրին բայց այստեղ գտնվելով ասում եմ կարող եմ ասել յուրաքանչյուր հայ իր գոնե այն մարդիկ որ իրենց թեկուզ վերջի սենթը չասեն բայց ինչ գումար կարողացան օգնեցին բայց դրանից բացի ես կարծում եմ կան շատ ու շատ մեր հայրենակիցներից որոնք իրապես հիասթափություն են ապրել ու լուրջ հիասթափություն են ապրել չեմ ուզում ես անուններ տալ բայց շատերը այդ ֆինանսները որոնք փորձեցին փոխանցել շատերը խնդիրներ առաջացրեցին զինվորի բաժինը ուտելը նման խնդիրներ շատ են բայց
մեր ազգային ինքնագիտակցություն չենք կորցրել։ Ես կարծում եմ մեր համայնքը բավականին լուրջ համայնք է, գիտակից համայնք է եւ մենք հասկանում ենք, եթե ես միշտ ասել եմ, եթե մենք չկազմակերպենք, եթե մենք չանենք, ով է անելու։ Եթե մենք դուրս չգանք, չքայլենք, մեր բողոքի ձայնը չբարձրացնենք, կարծում եմ մի քիչ անիմաստ է, եթե մենք հույս ունենք, որ Բայդենը ճանաչի։ Եթե մենք մեր աշխատանքը անենք, մենք մեր լավագույնը կատարենք եւ հետո պահանջատեր լինենք, ասենք այս նախագահը չարեց կամ այն կազմակերպությունը իր արածը չարեց, բայց ինչ որ կապված է մեզ համար եւ այս միջոցառումների համար, ես կարծում եմ ցավ եմ ապրում, որ որոշ քաղաքական գործիչներ Հայաստանում այնպիսի հայտարարություններ են անում, ասենք, ես կարող եմ մեկի անունը տամ, գոնե Հովիկ Աղազարյանը, որ ասեց Խարվաճարը այլքան հող չի։ Եթե մենք ունենք նման քաղաքական գործիչներ, խոսքը չէ, ասում եմ, եթե խոսալ չգիտես, չխոսալ չգիտես, հիմա մերն է։ Եթե իրականում չեն կարող խոսել, թող չխոսեն, թող են լռեն, մենք որպես սպյուրք մենք մեր աշխատանքը կտանենք, մենք կօգնենք Հայաստանին, բայց այս տարի կարծում եմ մեր ժողովուրդը հասկանում է, եթե այս տարի դուրս չգաք եւ մեր պահանջատիրությունը չներկայացնի ամբողջ աշխարհում, սպյուրքն է համաձայն, բայց եւս մենք տեսանք BLM-ի համար, Black Lives Matter-ի համար ցույցեր եւ բողոքի ցույցեր, բողոքի ակցիաներ, եթե ես միշտ ասում եմ, եթե մենք համարում ենք հայկական կյանքերը կամ հայկական lives-երը նույն չափով կարեւոր, դուք էլ մենք հայերս էլ պետք է դուրս տանք մեր բողոքի ցույցը ներկայացնենք։ Մենք չենք իրենք կազմակերպեցին ցույցեր յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր շաբաթ, մենք խնդրում ենք մեր սպյուրքից, մեր համայնքից 1 կամ 2 օր առավոտից մինչև երեկոյան տրամադրել այս հարցին։ Ի վերջո սա ուղղված չէ միայն նախկինի ցեղասպանության ճանաչմանը, նաև այսօրվա տեղի ունեցող ցեղասպանության կանխմանը, տեսեք ինչ է անում Ալիևը։ Եվ մոդն ու մեթոդը չի փոխվել, ասենք տեսանք, ես վստահ եմ բոլորս էլ կամ տարբեր միջոցներով տեսել ենք այդ գլխատումները, beheading-ը, այդ ականջի կտրումները, ձեռքերի, ասենք տարբեր մարմնի մասերը, տեսանք մեր գերիներին ոնց են իրենք կանգնած պահած տեղը կրակում իրենց վրա, եթե մենք կարանք անտարբեր մնանք, կարանք ասում եմ desensitize լինենք, ասենք մենք չենք տեսնում, չենք լսում, չենք անդրադառնում այս հարցերին, բայց եթե իրականում ունենք ասելիք, խնդրեմ, թողեք մեր համայնքը թող իրենց պաստառներով պատրաստեն եւ այդ օրը մեզ միանան։ Այո։ Պարոն Հարությունյան, մենք մամուլում հնչեցին տեղեկություններ, որ Հայաստանի իշխանությունները հրահանգներ են իջեցրել տարբեր երկրների դեսպանատներին, հայկական դեսպանատներին, որպեսզի այդպես ակտիվ, ինչպես նախկինում ցեղասպանության միջոցառումներ չկազմակերպվեն, չօժանդակվեն եւ այլն եւ այլն։ Ես սպասում եի, որ պիտի հերքվի դա, բայց հերքում չեղավ, համենայն դեպս ինձ չի հանդիպել։ Եվ մասնարարպես խոսում են Միացյալ Նահանգներում այդպիսի ճնշումներ Նիկոլ Փաշինյանի երիտթուրքերի իշխանության կողմից, ուրեմն մեր հյուպատոսյան եւ ավելի ճիշտ դեսպանատան վրա, որոնք երկուսն էլ շատ պրոֆեսիոնալ դիվանագետներ են ներկայացնում եւ Վաշինգտոնում Վարուժան Ներսիսյան եւ այստեղ Արմեն Բաղբությանը։ Ճիշտ ասած ես չեմ շփվել, չեմ փորձել իմանալ, բայց ամեն դեպքում հերքում չեղավ։ Դա նշանակում է, որ կարող է լինել նման բան եւ հերու չէ այսօրվա Հայաստանի իշխանություններից։ Իսկ դուք սովորաբար համագործակցում եք եւ հայկական կառույցների հետ եւ նաեւ պետական հայկական, եթե այդպես նշենք, այս անգամ փոփոխություն նկատել եք տրամադրությունների, որ անկեղծ ասեմ, կամ ձեզ օրինակ չաջակցեն կամ ասեն մի արեք եւ ցույցը յուրաքանչյուր տարի կազմակերպել են երիտասարդները, դա խոսքը գնում է Little Armenia եւ մեր միջոցառումների մասին։ Մենք կարող եմ ասել եւ վստահորեն ասել, սա արվել է Միացյալ Հայ երիտասարդների անդամների, մեր համայնքի եւ մեր բիզնես խավի այդ համագործակցության եւ անշուշտ մեր տարբեր քաղաքական գործիչների շնորհիվ։ Բայց երբևիցե մենք չենք ստացել, ասենք դժբախտաբար կարող եմ ասել, չենք ստացել այդ աջակցությունը, եթե ասենք խոսք գնում է կազմակերպչական կամ որևէ նման բան, բայց եւ դա թե կարող թե լավ է թե վատ, քանի որ երբևիցե կախվածություն չենք ունեցել։ Այսինքն դուք չեք համագործակցել, օրինակ դաշնակցության հետ, հնչակների հետ։ Խոսքը եթե գնում է կառավարության մասին։ Իսկ կառավարության, այսինքն համագործակցություն հյուպատոսության, թեև իրենք իրավունք չունեն խառնվելու։ Մենք ունեցել ենք նախքին, ասենք, երբ Ադրբեջանի կառավարության կողմից աշխատանքներ տարվել, մենք
ինքնաբուխ փորձել ենք դա կանխել, ասենք իրենց կոնսուլատի դեմ, որովհետեւ ասենք աշխատանքներ տանել, բայց եթե խոսքը գնում է մեր հայկական կառույցների մասին, Միացյալ Հայերենասարդները մաս են կազմում Pan-Armenian Council-ին, որը համահայկական այդ մարմինն է, որը փորձում է գոնե կոորդինացնել այդ 2 տասնյակ կազմակերպություններ եւ խոշորագույն կառույցներն են համայնքի, որոնք ունեն, ասենք, տվյալ քանակի անդամներ եւ իվեր, Միացյալ Հայերենասարդները այդ կառույցի անդամ են եւ այդ կառույցի միջոցով եկեղեցիներն են, կուսակցություններն, 4 եկեղեցիներ, 3 ավանդական կառույցներ, Հայդատի հանձնաժողովը, Armenian Assembly-ն եւ տարբեր կառույցներ, Իրանահայ միություն, եւ մենք կարողացել ենք այդ մարմնի միջոցով գոնե փորձել կոորդինացնել, որ որևէ միջոցառում մյուսին չխանգարի, ինչքան որ կարելի է, բայց ինչ որ դրսից մեզ փորձեն ճնշեն կամ մեզ այդ չաջակցեն, անկեղծ ասած երբևիցե մենք կախված չենք եղել, միայն կախվածությունը եղել է մեր ժողովրդին եւ մենք նորից կոչ ենք անում, եթե մեր համայնքը ուզում է տեսնել ունի նույն տեսլականը, որ երիտասարդները ունեն, այդ նույն vision-ը, որ մենք շարունակելու ենք մեր պայքարը, անելու ենք մեր աշխատանքը եւ ոչ թե միայն անելու ենք ինչ որ արել ենք վերջին տարիների ընթացքում, այլ զարգացնելու ենք դա։ Ասենք ապագայում ծրագիրներ կա, որ պիտի տեղափոխվենք Հայաստանում ներկայացում ունենալ եւ փորձել ոչ թե երիտասարդներին կրթել, այլ գոնե այդ ազգային հոգին մտցնել եւս ինչքան որ կարող ենք։ Հիմա խոսենք այն մասին, իդեպ Pan-Armenian Council, չէ, ասացիք։ Այնտեղ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ հարթ է, այսինքն որևիցե ինչպես նախկինում, այնպես էլ այսօր այս միջոցառումներին շատ լավ։ Հիմա շատ մեր դեմոկրատներ, հայեր, մեծ ակնկալիքներով կոչ արեցին քվեարկել Բայդենի օգտին, որ նա խոստացավ, որ կճանաչի այս ցեղասպանությունը եւ այլն, բայց հիմա միգուցե կճանաչի, միգուցե նորից կիմանանք, բայց օրինակ այս ընթացքում, երբ որ պատերազմ, այն ժամանակ ինքը թեկնածու էր, ոչինչ չասած, հիմա արդեն նախագահ է եւ մենք տեսնում ենք Ադրբեջանը ինչպիսի վայրագություններ է շարունակում, նորից ոչ մի խոսք չի հնչում, թեկուզ հենց գերիների վերադարձման հարցում։ Ինչ կարող ենք մենք ակնկալել Ամերիկայի Միացյալ Նահանգների այսօրվա ադմինիստրացիայից եւ ինչ պետք է անել, բացի այն ինչ որ արվում է։ Կարող եմ ասել որպես անձ, որը մի քիչ ուսումնասիրել է գոնե ֆինանսական աջակցությունները, որ ԱՄՆ-ն տրամադրել է Հայաստանին, կարող եմ ասել յուրաքանչյուր դեմոկրատ պրեզիդենտի ժամանակ, դա Օբամայի ժամանակ եւ այսօր Բայդենի ընթացքում օրոք երբ դեմոկրատներն են ղեկավարում ԱՄՆ-ի կառավարությունը, Հայաստան ավելի մեծ քանակով կամ ավելի շատ գումար է ստանում։ Դա է քան Ադրբեջանը, քան այսինքն Ադրբեջանը մնում է նույնը։ Ադրբեջանը եւս տատանվում է, երբ ասենք Թրամփի ժամանակ մոտավորապես այդ հարաբերությունը Հայաստանին օգնությունը կրճատվեց, Ադրբեջանը բարձրացել էր այդ 5 տարիների ընթացքում։ Օբամայի ժամանակ հակառակն էր, մոտ 125 եւ 120, մի քիչ ավելի շատ էին ստացել Հայաստանը, բայց երևի ֆինանսներից բացի դժբախտաբար յուրաքանչյուր քաղաքական կամ այդ առաջին դեմքը թե Republican թե Democrat նույնն է եղել եւ իհարկե Ադրբեջանի ֆինանսավորման հետ կապված այնտեղ ուրիշ խնդիրներ կան, գիտեք, Աֆղանստան այնտեղ զորամիավորում կար եւ այդտեղ Ադրբեջանի դերը կար, այնտեղ ֆինանսավորում են նաեւ ամեն դեպքում խնդրում շարունակ։ Եվ նույն այդտեղ բանով նույն ժամանակ, ասենք Բուշի ժամանակ, եւս նույն հարաբերություններ, որը Թրամփի ժամանակ է ֆինանսապես, բայց եթե մենք խոսք գնում է ինչ ենք ակնկալում նոր ղեկավարությունից, անկեղծ ասած, սա երևի ամենավատ այն ժամանակն է, որ ԱՄՆ-ի եւ Թուրքիայի կառավարության հարաբերությունները երևի ամենավատն է երբևիցե քանքի եղել այսօր։ Թեկուզ, ասենք, եթե չեմ սխալվում, թեկուզ մինչեւ օրս Բայդենը չի կապնվել Էրդողանի հետ, չեմ սխալվում, կամ եթե կապնվել է վերջին մի քանի օրվա ընթացքում է եղել, թե conference-ից Բայդենը ոչ մի կերպ չի կարողանում կապվել։ Ես այդպես եմ հասկանում։ Բայց ուղղակի ինքը յուրաքանչյուր նոր նախագահ կապտում էր ՆԱՏՕ-ի, ասենք, իրենց անդամներին եւ փորձում էին որևէ աջակցել հասկանային ինչ պիտի անեն, բայց դա չի եղել մինչեւ օրս։ Եվ դա սիգնալ է իմ կարծիքով,
տեսնենք, կապենք, տեսնենք Դե իննորից։ դա նաև կապված է նրանից, որ ռուս-թուրքական մերձեցում տեղի ունեցավ, հենց ռուս-թուրքական դավադրություն նաև Հայաստանի հանդեպ, այո։ Կարծում Թուրքիան, Միացյալ Նահանգները միշտ նույնիսկ Թրամփի ադմինիստրացիայով պատժել է, օրինակ ընդունվեց կոնգրեսի կողմից, չէ, զույգ պալատների կողմից բանաձևեր ընդունվեցին նախորդ տարի, 1 տարի առաջ, թե 2 տարի առաջ։ 2 տարի առաջ։ Դա փոքրիկ հարված է Թուրքիային, ամեն անգամ, երբ որ նա գցում է Ամերիկային, պատասխանը ստանում է, հիմա էլ է գցել այդ զենքեր գնելու ռուսական զենք 400 եւ այլն։ Միգուցե, եթե այս անգամ ցեղասպանություն բառը հնչի Բայդենի շուրթից, ինչ է տալու մեզ։ Անկեղծ ասած, այս հարցը երևի շատ ու շատերը անգամ են մեզից հարցրեն, անկեղծ ասած մենք միջոցառումները, որ կազմակերպել ենք, դա լինի այս կամ տարբեր միջոցառումը, երբևիցե չեն կարել ուղղակի այդ բառը լսելու համար։ Բայց հասկանում ենք, երբ ճանաչվում է ցեղասպանությունը, արդեն եթե ԱՄՆ-ն է ճանաչում, ԱՄՆ-ի ճանաչման հետ գալիս է, ասենք, ՆԱԹՕ-ի անդամների արդեն իսկ կամաց ավելի մեծ քանակով ճանաչելը հայոց ցեղասպանության։ Երևի ամենակարևորը մեզ համար սա է, որ եթե ճանաչում է ԱՄՆ-ն, գոնե եթե միջազգայինորեն ճանաչվում է, ապագա նման խնդիրներ, ասենք ցեղասպանությունը, որը տեսանք նորից էլի նույն մեթոդոլոգի, նույն ձևը, որ արվեց, հույսով ենք երկրորդ պատերազմ կամ երրորդ պատերազմ արդեն իսկ Արցախի վերաբերյալ կամ Հայաստանի վերաբերյալ ավելի կանխվի, բայց մեր համար միշտ եղել է պահանջատիրական այդ խնդիրը մենք միշտ ունեցել ենք թե տարածքային եւ թե ֆինանսապես, ինչպես որ Գերմանիան ճանաչել է հрьяաների ցեղասպանությունը հрья ժողովրդի եւ ամեն տարի, եթե չեմ սխալվում, մոտ 3 բիլիոն դոլար օգնություն է ցուցաբերել այդ երկրին։ Եվ մենք նույն կարծում եմ մեզ համար կարևոր է, եթե մենք ճանաչումը ստանանք, ճանաչումի հետ գալիս է արդեն իսկ ֆինանսական փոխհատուցում, որը մեր պետության գոնե առիթ կտա շնչելու, աշխատելու եւ ճիշտ, եթե ղեկավարվի մեր երկիրը նման ֆինանսներով արդեն ահագին բան կարելի է փոխել։ Շատ լավ։ Հիմա Հայաստանի, գիտեք, Հայաստանում մեր հայրենակիցները այդպես հայացք են նետում սփյուռք հասկանալու, որտեղ մանավանդ հիմա, երբ որ այդպես շատ ծանր վիճակ է, եւ սոցիալ-տնտեսական, եւ քաղաքական, եւ բարոյական ճգնաժամ, հիմա կարծես թե ամեն անգամ, երբ որ նեղ այդպիսի, օրինակ պատերազմի ժամանակ, չէ, հայացքները ուղղված են սփյուռք, որտեղ ոչ ոք մեր բարեկամը չի, ոչ Ռուսաստանը, ոչ Միացյալ Նահանգները, բոլորի լուր համաձայնության տակ թուրքերը, ադրբեջանցիները եւ տերորիստները մտան եւ կոտորեցին։ Հիմա արդեն հետ պատերազմական է ճգնաժամային, որը շատ ավելի այդպես բարոյական է վերածվել քաղաքականի սփյուռքի հայացքները ուղղված են նաեւ դարձյալ սփյուռք։ Հիմա իրենց համար նաեւ հետաքրքիր է թե ինչ է ազգում, ինչ է ապրում սփյուռքը, ոչ թե հայաստանցիները, գիտեք, հայաստանցիները մի տեսակ, քանի որ այնտեղից են եկել, օրինակ ես, մի ոտքով այնտեղ են, մի ոտքով էստեղ, բայց դասական սփյուռքի դուք շատ եք շփվում, եւ դասական սփյուռքը այսօր ինչ վիճակում է եւ ինչ ակնկալիքներ ունեք Հայաստանում, ինչ փոփոխությունների, ինչ է պետք անել ընդհանրապես եւ ինչպես եք վերաբերվում այդ գործընթացներին, որ հիմա տեղի ունենում Հայաստանում։ Անկեղծ ասած չկա ասենք չկա միասնական մոտեցում։ Եթե սփյուռքը, ես միշտ ասել եմ, մեր սփյուռքը Լոս Անջելեսում գոնե ինչ որ մենք շփվում ենք կամ Կալիֆոռնիայի մեջ, ամենա հետաքրքիր, ամենադժվար եւ ամենաերևի այն սփյուռքն է, որը շատ կան տարբեր հատվածներ, տարբեր կարծիքներ, բայց կարծում եմ մի խնդիր է, որ մենք ունենք ու տեսնում ենք պատերազմի ժամանակ, պատերազմից հետո բոլորը այսօր եթե առաջներ ասենք 1 տարի կամ 2 տարի առաջ գնում էիր, ասենք որևէ coffee shop կամ ռեստորան, լսում էիր, ասենք հայ երիտասարդների կամ հայ հասարակության խոսքերը, խոսում էին ամեն ինչի մասին, բացի Հայաստանից կամ Արցախից կամ քաղաքականություն։ Այսօր գնում եք նույն որտեղ վստահ եմ բոլորը լսում եք, ասենք կամ Փաշինյանի մասին են խոսում, կամ Քոչարյանի մասին, Հայաստանի, Արցախի եւ դա հասկանում ենք, որ բոլորը այսօր մտահոգ են Հայաստանով, բայց այդ մտահոգությունը
փոխել աշխատանքին եւ փոխել իրական գործին, որը կարող է օգուտ տալ, որը մենք անգամ նշել ենք եւ ես անձամբ եւս նշել եմ, որ յուրաքանչյուր հայ ես այն կարծիքի եմ, որ սպյուրքում ապրող հայը պետք է ունենա որոշ ֆինանսական պատասխանատվություն Հայաստանի հանդեպ։ Ես առաջարկել եմ եւ անգամ մենք մեր տարբեր հայերի հետ խոսել ենք տարբեր աշխարհի տարբեր անկյուններում, որ 1% օրինակ յուրաքանչյուրի եկամտի 1%-ը փոխանցվի ազգային բյուջետին, ազգային բյուջեին, բայց կա այսօր հատկապես պատերազմից հետո որոշ խնդիրներ, վստահության խնդիրներ, որը մենք տեսանք Արմենիա ֆոնդի հետ եւ տարբեր ֆոնդերի հետ, որ մենք տեսնում ենք եւ շփվել ենք, բայց վերջապես կարծում եմ մենք պետք է ունենանք մի ղեկավարություն, որը ժողովուրդը վստահի, որը ժողովուրդը ասի, օքեյ, եթե մենք պատրաստ ենք մեր քրտինքով աշխատած գումարները ուղարկել Հայաստան, գոնե քանի որ ես կարամ 1 հոգու Հայաստանում հովանավորեմ, ասենք որպես անհատական, բայց անկեղծ ասած արեք ծուղ նստենք, ճիշտ խոսենք, դա որևէ բան չի փոխելու մեծ ասման բան մեծ սպեկտրումի մեջ, քանի որ էլի մեր հարևանը մնում է թուրքը, էլի մեր հարևանը մնում է ադրբեջանցին եւ իրենք նույն բանը կարան կրկնեն 5 տարուց։ Եթե մենք չունենք այդ ֆինանսական միջոցները, որպեսզի ապահովենք Իսրայելի նման զինվորական կամ զենքեր, զինամթերքներ, անկեղծ ասած մենք ամեն ինչը անիմաստ է դարձել։ Եվ տեխնոլոգիաներ։ Դուք մոտավորապես հաշվել եք որքան է հայության պոտենցիալ է 1% օրինակ ինչ գումար է կազմել։ Եթե ճիշտ ձևով կազմակերպվել, թեկուզ եթե 50%, 40% անի մոտ 4 բիլիոն դոլարի մասն է, 4 միլիարդ դոլարի մասն է խոսում յուրաքանչյուր տարի։ Եվ դա համահավասար է Ադրբեջանի բյուջետից, եթե ոչ ավել։ Մեզ համար դա ուղղակի խոսքեր չեն եւ մենք որոշ չափով աշխատանք տարել ենք այդ հարցի շուրջ, փորձել ենք հասկանալ եւ բավականին լուրջ հետաքրքրություն կա։ Այսօր կան եւս Սփյուռքում անհատներ, որոնք աշխատանք են տանում եւ չեն խոսում, բայց ինձ լուր աշխատանքը տանում են եւ այսօր ներդրումները արվում, ասենք մեծ քանակով, մեծ չափսերի ներդրումները արվում հենց զենք եւ զինամթերք արտադրելու հարցում Հայաստանում։ Մենք ունենք կադրեր ուղեղ, չէ՞, մենք փայլուն կադրեր ունենք ռեսուրսներ, ամենամեծ ռեսուրսը դա Սփյուռքն է, որը ունի փող եւ պատրաստ է դնել, ընդհանրապես մեզ պետք է Հայաստանում վստահելի իշխանություն ունենալ։ Դա է խնդիրը, այսինքն հայովի մենք չենք ամբողջ հայությունով չենք կարողանում վստահելի կառավարություն, այսինքն այնպեսի համակարգ ստեղծենք, որ այդ կառավարությունը ով էլ որ լինի չկարողանա գողանալ։ Հիմա տեսեք, Հայաստան հիմնադրամի փողերը 160-170 միլիոն դոլար հավաքվեցին, ուղարկվեցին, 105 միլիարդը միլիոն է, այսինքն փոխանցեցին բյուջե ու այդպես ծախսեցին մարդիկ, էլի 10, նույնիսկ 5 միլիոն դոլար ուղղակի քաշ են արել ու տարել են, պարչի ուր են տարել։ Հիմա այս պայմաններում ինչպես կարող է Սփյուռքը վստահել։ Ինչը պետք է անել, օրինակ դուք մտածել եք այդ մասին։ Սփյուռքը պետք է, չեք կարծում, որ Սփյուռքը նաև պետք է որոշումների կայացմանը մասնակից դառնա Հայաստան, օրինակ ընտրվելու իրավունք եւ այլն, այս թեմաների մասին դուք ինչ եք կարծում։ Կարծում այս թեմաները բավականին շատ քննարկվեցին տարիներ առաջ, ես հիշում եմ, կարծում չեմ սխալվում 2003-ի ընտրությունների ժամանակ, երբ այդ օրենքները փոխվեց Հայաստանի, որ արդեն իսկ Սփյուռքա հայությունը չէր կարողանում քվեարկել։ Բայց այս իմ կարծիքով, եթե խոսքը գնում է Սփյուռքի ներդրման մասին, դժբախտաբար տարիներ կտևի մինչև այդ վստահությունը վերականգնվի, բայց մենք չունենք այդ դժբախտաբար այդ ժամանակը, որպեսզի տեսնենք մեկ անգամ էլ փորձենք, տեսնենք մյուս ղեկավարությունը կամ այս ղեկավարությունը նորից վերընտրվի, պետք է ոնց անի, որ փոխի այդ ամեն ինչը, բայց մենք կարծում եմ կան անձիկ, որոնք կան կառույցներ, կան բազմակերպություններ, որոնք ասենք 1-2 տարի չեն, որ ծառայել են այս համայնքում, ժողովուրդը շատ լավ գիտի ով է այսօր, համայնքում ով ինչ գործունեություն տարել եւ ես վստահ եմ, եթե ճիշտ մոտեցումը մենք կարողանանք մեր ժողովրդին ներկայացնել, օրինակ ես լսեցի, որ 1 օրվա մեջ 15 միլիոն դոլար ներդրում է արվել տվյալ, ասենք, ընկերության մեջ,
Լոս Անջելեսից միայն Գլենդել քաղաքում տեղի ունեցող մեկ ճաշկերույթից։ Եթե խոսք գնում է, ասենք, երևի 50-ից 100 հոգու մասին։ Եթե մենք ունենք նման ռեսուրսներ, անկեղծ ասած, որ ասում են միասնական պետք է անի, ես հույսով եմ, որ կգա այդ օրը, որ մենք կվստահենք 100%-ով եւ մենք ներդրում անենք առանց հարց տալու, բայց այսօր կան, ինչպես ասում են, private sector, մեր մասնավոր այդ ապարատ կամ այդ ընկերությունները, որոնք մեզ առիթ տալիս են այդ միջոցով գոնե մեր ներդրումը ունենալ Հայաստանում։ Շատ շնորհակալություն, պարոն Հարությունյան, եթե ավելացնելու ոչինչ չունեք, եթե ունեք, խնդրեմ։ Շնորհակալ, ուղղակի ես կուզենայի մեր ժողովրդին կոչ անել մեկ անգամ եւս, որ ապրիլի 23-ին, երեկոյան ժամը 6-ին Գլենդելի Parcher Plaza-ում միանային մեզ եւ անմիջապես երկրորդ օրը մոմավառության համար եւ անմիջապես երկրորդ օրը Քայլարշավ ցույցին փոքրիկ Հայաստանում սկսվելու է ժամը 10-ին, շարունակվելու է մինչև Թուրքիայի դեսպանատուն։ Այս տարի լինելու են երկու տարբեր միջոցառումներ կամ մեկը լինելու է փոքրիկ Հայաստանում, Little Armenia-ում Քայլարշավ ցույցը եւ դրանից հետո արդեն իսկ թուրքական դեսպանատան արչև լինելու է հիպոթեզության արչև լինելու է կոնկրետ ժամ կա թե չեմ սխալվում 12-ին կամ 12:30-ին է լինելու։ Շատ լավ։ Մենք նախ հանդիպում ենք սիրելի այրնակիցներ ժամը 6-ին ամսի 23-ին Գլենդելի քաղաքապետարանի շենքի հետնահատվածում Parcher Plaza-ի կոչվում, ովքեր որ եղել են գիտեն, իսկ 24-ին ժամը 10-ին Little Armenia թաղամասի Western որ փողոց Western եւ Hollywood խաչմերուկի եւ այնուհետեւ թուրքական հյուպատություն։ Շնորհակալություն, հուսով եմ կհանդիպենք եւ կոչ եմ անում, որպեսզի բոլորը ոչ միայն գաք, այլև զանգեք ձեր բոլոր հարևաններին, բարեկամներին, ծանոթներին եւ ասեք թե ինչու պիտի գաք, որտեղ շատ կարեւոր է դա։ Այսքանը, շնորհակալություն։